այլ։ Շատ լավ։ Արման Եղոյան, համեցեք։ Շնորհակալություն, պարոն Ղազինյան։ Ես իմ անցած ելույթներից մեկում անդրադարձա հենց այդ փոխկապակցված ընկերություններին, դուք էլ հիշում եմ տեղից շատ ուրախ արձագանքեցիք, ասացիք՝ շատ լավ է այդ թեման բացեցի, հեսա կպատմենք ոնց ա եղել, բայց դեռ չեք պատմել ոնց ա եղել։ Ես նորից տամ այդ հարցը, շարունակելով պարոն Ալեքսանյանի դիտարկումը, օրինակ հաշվիչների վերաբերյալ։ Ասում է փոխկապակցված ընկերությունից հաշվիչ են ձեռք բերել, ասում եք, բայց շատ որակով հաշվիչներ են։ Միգուցե, բայց արդյոք հանրապետության միակ որակով հաշվիչներն են եղել։ Եվ նույնիսկ եթե հանրապետության միակ որակով հաշվիչներն են եղել, հենց ժամանակավոր կառավարիչը օրեր առաջ հայտնեց, որ նույն այդ հաշվիչները, թվով 25,000 հատ, ՀԵՑ-ը օրերս ձեռք է բերել նույն այդ փոխկապակցված ընկերությունից, այսինքն Տաշիր գրուպին պատկանող ընկերությունից 500 միլիոն դրամով ավելի էժան, այսինքն 1 միլիոն 350 հազար դոլարով ավելի էժան այդ նույն որակով հաշվիչները։ Ոնց է ստացվում, որ ձեր ժամանակ նույն հաշվիչը արժենում էր 1 միլիոն 350 հազար դոլարով ավելի թանկ։ Սա հաշվիչների վերաբերյալ։ Կաբելները, ուրիշ որակով կաբել արտադրող չկար այս երկրում, դնեիք մրցույթի, կարող է նույն որակինը ավելի էժան լիներ, նույն որակինը նույն գնով լիներ, ավելի որակովը ավելի թանկ, չգիտեմ։ Շինարարական կազմակերպությունները, T-Construct-ից, Կասկադից, Ինտեկոյից բացի, ուրիշ շինարարական կազմակերպություն կա, որ շահել է մի որևէ մեծ տենդեր ՀԵՑ-ում ձեր աշխատած տարիներին։ Նախագծային ընկերությունները, Վոլիոսից բացի, չկար մի նախագծային ընկերություն, ասում եք աշխատատեղ բացենք, աշխատատեղ կլինեն, չէ՞, նախագծային ընկերություններ, որոնք ունեն աշխատողներ, կարող էին շահել, իրենց աշխատողները կստանային այդտեղից շահույթ, եւ դա կլիներ աշխատատեղեր բացելուն նպաստել։ Մենակ Վոլիոսը պետք է շահեր։ Բյուրեղավանի ЖԲԿ-ն, հենասյուների պատմությունը, դա էլ առանձին պատմություն է, մի առանձին թեմայով կխոսենք։ Այսինքն որակ, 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 բայց լավ, ուրիշ որևէ ներկրող կամ արտադրող այս երկրում իրավունք չուներ մատակարարում իրականացնել ՀԵՑ-ին։ Ավարտեք, պարոն Եղոյան։ Շնորհակալություն։ Արձագանք։ Ես հասկանում եմ, որ սա քաղաքական մարմին է եւ այստեղ հարցերը տրվում են ըստ քաղաքական նպատակահարմարության եւ քիմքի, բայց եկեք, դուք էլ եք, չէ՞, իրավաբան ոնց որ, պարոն Եղոյան, հա, շատ ուրախ եմ։ Շատ ապրեք, առանձին կզրուցենք բուրգաձև դպրոցի վերաբերյալ։ Դե փաստը ձեր համար է, պարոն Հարությունյան։ Ամենայն դեպս չապացուցվեց։ Մի խոսեք տեղից։ Դե չի կարելի, այդ ես չեմ։ Հիմա, պարոն Եղոյան, նայեք, իրավաբանության մեջ կա այսպիսի բան։ Իմ համար գիտեք ոնց է դժվար տրանսֆորմացվելը իրավաբանի, ինչ որ մի հատ հասարակ հայ տղու եւ քաղաքական գործչի մեջ, որովհետեւ ես միշտ սիրել եմ ինչ ասել, ունենալ այն սենց դոկումենտով, այսպես ասած, խնդրում եմ ռուսերեն բառը չթիրախավորել, տենց ստացվեց ուղղակի։ Եվ կարողանալ ապացուցել, օրինակ, ես ձեր տեղը եթե լինեի, կներեք, որ այսպես եմ ասում, ես կբերեի փորձաքննության արդյունքներ, որտեղ այս, չգիտեմ, կաբելները, որ առել են, իրանք փորձաքննությունով մեկին մեկ նույնն են կամ մի բան էլ լավն են։ Ես կբերեի փորձաքննության արդյունքներով, արդյոք մեր ժամանակվա ՀԵՑ-ը չի տվել որոշակի նախագծերի քանակ փոքր-փոքր այլ ֆիրմաների եւ ինչ որակով են այդ ֆիրմաները տվել նախագծերը։ Ինչի, մի րոպե, Վոլիուսը չի սարքվել 15 թվականից։ Մինչեւ Վոլիուսի ի հայտ գալը այլ նախագծային ընկերություններ են դա արել, բայց Վոլիուսի անհրաժեշտությունը կայացել է նրանում, հաշվի առնելով նախագծերի քանակը, այդ նույն շատ, այսպես ասած, նախագծողներ համաձայնվել են մեկ ընդհանուր համակարգի մեջ աշխատելու միջոցով ստանալ որակ։ Հիմա ես ինչ ասում եմ, դուք կարող եք հակադարձել, բայց խնդրում եմ նշեք, որ քաղաքական հակադարձում եք անում, որովհետև ես ինչ ասում եմ, կարող եմ փաստավորել եւ փաստաթղթավորել, դուք իմ կարծիքով էս պահին ոչ։ Հաջորդը՝ հաշվիչների 500 միլիոնը։ Ուրեմն այս տենդերի մասնակցության տրամաբանությունը կայացել է հետևյալում։ Եղել է Տաշիր գրուպի որոշումը, հասկանալի է նաև ում, որ հաշվի առնելով, որ մենք չենք համակերպվելու ՀԵՑ-ի խլված լինելը եւ 700,000 հաշվիչ նույն պիրամիդա համակարգում նույն համակարգով եղել է, այս տենդերը անկախ իր արժեքից միևնույն է ձեռք էր բերելու Տաշիր ընկերությունը մի պարզ պատճառով, իմիջիայլոց ձեզ ասեմ մինուս, եթե առանձին չէ, առանձին առևտրային դե դեմպինգը դատի տվեք, ինչ ասեմ։ Ես ձեզ տրամաբանությունն եմ բացատրում, առևտրային գաղտնիք չբացահայտելու համար ձեզ առանձին մինուսը կասեմ։ Պարոն Եղոյան, այ հիմա արձագանքեք։ Պարոն Ղազինյան, ախր դեպքերը այնքան շատ են, մեկը բացատրեցիք, քիչ թե շատ, այսպես փորձեցիք բացատրել, թե նախագծողները մեծ հաճույքով միավորվել են Վոլիուսի մեջ, ասել են մեզ պետք չի առանձին գործ, մենք բոլորով կլինենք ձեզ հետ փոխկապակցված մարդու ղեկավարման տակ կանենք նախագիծ, քիչ էր մնում ասեիք արմիություն են ստեղծել Հայաստանի բոլոր նախագծողները մեծ ուրախությամբ եւ մտել են մեր կառավարման տակ։ Լավ, այդ մեկը դրեցինք այն կողմ։ Հաշվիչները ասցիք, ինչքան հասկացա ինքնարժեքից էլ էժանով, թե ձեզ ոչ ձեռնտու եք ձեռք բերել, սկզբունքից ելնելով, որ հանկարծ ուրիշը չմտնի։ Չէ, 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 պիրամիդ։ Հա, ես այդպես հասկացա։ Լավ, էդ էլ մի կողմ դնենք։ Լավ, շինարարականը։ Ասենք, այն էլ հո շինարարությունն է, T-Construct, Կասկադ, Ինտեկո, վերջ։ Ուրիշ շինարարներ չկային, մի բան էլ իրանց տայեք, իրանք էլ փող աշխատեին, էլի լավ որակով շինարարներ կան, չէ՞, դա էլ հո հաշվիչ չի, որ ասեք, ամբողջ աշխարհում, Գերմանիա, Ֆրանսիա, Չինաստան, ամենալավ հաշվիչը մերն է։ Ուրիշ ոչ մեկ չի կարող այս երկրում հաշվիչ դնի, բացի Տաշիրից։ Շինարարությունը ինչի՞ չեք տվել ուրիշներին։ Ճիշտ ասած, մի հատ թեմա կա, ֆրակցիան արգելում է ասեմ, բայց ամեն դեպքում, չգիտեմ, ժամանակն էլ չկա երկար մտածեմ։ Հիմա տեսեք, այս դարավ բանի Պեկի գաղտնի սենյակի պատմությունը, չէ, որ ասում են մի հատ սենյակ կար, մտնում էիր, հաշիվ ապրանքագիրը Ֆարմանյանի հետ կապված, կամերայով էր, ըհը։ Հիմա շատ լավ է, որ դե կամերայով է, չնայած այն որ ասում է, մի հատ անեկդոտ կա, եթե հասցնեմ, հետո կպատմեմ իհարկե։ Ասում է, դուք հետաքրքիր բան եք ասում շատ։ Ես ուզում եմ, որպեսզի լինի մի անուն ազգանուն, որը գա, ասի ինձ ու ձեզ առանձին։ Կարծում եմ, քաղաքական տարաձայնություններից անկախ դուրս է, եթե ոչ, այստեղ սրճարանում կարող ենք նստել։ Այդ անձնավորության անցագիրը իջացնեք, գա ինձ ու ձեզ, ասի էսինչյան, էսինչը, բայց չգա մի հատ տեսուչի կամ մի հատ պահակի անուն տա, էլի։ Էսինչյան, էսինչը, որը ուներ լիազորություն, արգելել է ինձ մասնակցել տենդերի կամ մնացածի։ Եվ երկրորդը, չցանկանալով ֆրակցիայի կողմից արգելված հարցին, խնդրում եմ հիմա մի հատ ցուցակ վերցրեք, ճշտեք, вообще ովքեր են մասնակցում շինարարություններին։ Ծովինար Վարդանյան։ Շնորհակալ։